Ալիքյան, ես շարունակելով հարցը, բայց ոչ թե սուբսիդիայի մասին, այլ մաքսատուրքերի ծախսման մասին, օրինակ ABC-ից ABC ընկերությունը 803 միլիոն դրամի ապրանք է ներմուծել, որից մաքսատուրքից է ազատվել։ Անթեքսը 1 միլիարդ 556 միլիոն, ամպերը 590 միլիոն, տեխնիկ 460 միլիոն եւ մոտավորապես ընդհանուր 3 միլիարդ կեսի ապրանք է ներմուծել, որի մաքսատուրքից ազատվել։ Եթե դուք պատրաստ եք 1 միլիոն դրամ, 1 դրամ աշխատանալ եւ աշխատավարձից կախված չեք, ապա ինչու եք կարողացել օգտվել այս արտոնություններից։ Շնորհակալություն հաջորդը Ռուսաստանցի արդեն նախկին միլիարդատեր Շարլա Չիգրինսկին, դուք եք բարձրացնություն կազմում, ասացին նաև Սահմանադրության առանձնատանը եւ նշում, որ դա ֆիկտիվ կերպով է պարունակեցանը եւ իրականում պատկանում է Վլադիմիր Պուտինին, արդյոք պարոն Կարապետյան, դուք հաստատում եք այդ փաստը, որ այդ բնականը ձեր չի եւ ֆիկտիվ է ցես պատկանում, արդյոք դուք եկել եք առանձնատանը եւ պարոն Չիգրինսկին նշում է, որ քրեական շրջանակներում անցնում է տոննա խոսքի գնում փողերի լվացման հետ կապված, ասում է եղել կամ հիմա է գտնվում կարանտինը, պարոն Կարապետյանի հանձնատունը միգարպես ինչու է գտնվում Կանագիտակ ինչ քրեական տոնությունացում, ինչ փողերի լվացման մասին է խոսքը, պարոն Կարապետյան, վերջին հարցը դուք նշեցիք, որ Սամվել Կարապետյանը հիանալի բանացային հմտություններ ունի եւ բանացությունները ավելի դրական էֆեկտ ունեն Հայաստանի Հանրապետությանը, պարոն Կարապետյան, բայց մեր վարչապետը ձեր ընտրելու դեպքում պետք է լինի X մարտը, որի մասին դուք դեռ չեք հայտարարում, բայց ասում եք, որ պարոն Կարապետյան պետք է։ Դուք այսինքն հաստատում եք, որ Սամվել Կարապետյանը հարակցային հիանալի հմտություններ ասում, այսինքն ձեր ընտրելու դեպքում մեր Հայաստանի Հանրապետության վարչապետը շատ ներողություն արտահայտության համար, բայց ձերի պարագային եւ պարոն Կարապետյանը գնալու կողմանի բանալի։ Շնորհակալ եմ, շատ կարևոր հարցեր տվեցիք, հերթով անդրադառնանք, ինչ լավ է, որ ունեմ մոտս տվյալներ։ Պարոն Պապոյանը այդ տվյալները հրապարակել է, բայց պարոն Պապոյանը չի ստուգել այդ տվյալները, ցավոք էլի։ Ուրեմն փախստացի օգտված հարկերը ABC եւ Alitex ընկերությունները դա մեր եւ Լիբանանահայ ընտանիքի համատեղ ներդրումներն են։ Լիբանանահայ ընտանիքը ներդրումներ կատարել Հայաստանում, որին հետո որպես пассив ներդրող աջակցել ենք մեզ, կառավարումը իրենք են անում, իրենց ներդրման արդյունքում Հայաստանում շուկայի 60%-ը, օրինակ տեքստիլ, սրբիչը, այլ Թուրքիայից չի գալի։ Այս ներդրման արդյունքում եւ այդ մաքսատուրքերի այդ մյուս բաների ուղղությամբ ABC-ն ու Alitex-ը իրենք որպես կառավարող դիմել են կառավարությանը, քանի որ կառավարությունը տվել է այդ հնարավորությունը։ Բայց ասեմ ձեր ասած ընկերություններից մի քանիսը։ Դուք ասացիք TEF-ի ընկերությունը 460 միլիոնի արտոնություն է ունեցել։ Օգտվել է տվյալը ստուգված չէ, օգտվել է ընդամենը մաքսատուրքի ազատումից 79 միլիոնի ընդամենը 400 միլիոն չէ։ Իսկ գիտեք ինչքան հարկ է տվել։ 7 միլիոն դոլարի։ Այդ թվից 450 միլիոն դրամի ապրանք է ոչ, մաքսատուրքից ազատվել։ Ոչ։ Այսինքն 3 միլիարդի կեսի ապրանք ներմուծել է, դրան մաքսատուրք, չեմ ասում, քանի մաքսատուրք։ Չէ, հա, գիտեմ, հասկացա հարցը, բայց այդպես չի։ Ներմուծել է 79 միլիոնի, այդ ձեր ասած թվից 6-7 անգամ քիչ, եւ ամենը վճարել է գիտեք ինչքան դրանից ավել հարկ, 30 անգամ ավել հարկ։ Հարգելիս, եթե ես վճարում եմ 30 անգամ ավել հարկ, եթե ամբողջ էկոնոմիկայի նախարարությունը իր ամբողջ աշխատանքային process-ում մի հատ արտոնություն տվել մի քանի միլիոն դրամի, որի վերջնական արդյունքով մի քանի միլիոն դրամի։ Դուք պատկերացնում եք արդարացիության տրամաբանությունը։ Կարող եք հաշվել մոտավորապես, եկեք հաշվենք 29000 համարյա կարելի ասել թոշակառուի թոշակ է։ Կներեք թե 2900։ Չէ՞, 29000 թոշակառուի թոշակ է։ Մենք վճարել ենք 29000 թոշակառուի համար թոշակի գումար։ Այդ ընկերությունով դուք պետք է ուրախ լինեք։ Ես չեմ պատկերացնում կառավարություն, որը ուրախ չլինի, որ այսպիսի գործարաններ են գործում երկրում, որը չկար մինչև այդ։ Զարմանալի է։ Մյուս հարցը,
բանի հետ կապված։ Ու այսպես մի հատ էլ ունենք լրիվ շատ ավելի վախենալու վճարած հարկերով։ Հարյուրավոր միլիոն դոլարների հարկեր ենք վճարել։ Հազարավոր մարդկանց աշխատավարձի չափ։ Եվ դրա դիմաց գիտեք ինչ ենք ստացել, որ էկոնոմիկայի նախարարը մտնում ասում է 9 միլիոն, ասեն հայտարարման միտի, բայց իրական 9 միլիոն ինչ որ ուղղությամբ մեր փոքր ընկերությունը ինչ որտեղ կարող է դիմել ինչ որ մի հատ ծրագրի, որ էկոնոմիկայի նախարարության հիմնական գործն է դա։ Չի կարելի բիզնեսին այդպես վերաբերվել։ Դուք հարցնում եք, ինչու երկիր ներդրող չի գալու։ Դուք պատասխանում եք այդ հարցին։ Մյուս հարցը առանձնատան հետ կապված։ Ներդրումների առումով դուք երևի գիտեք, որ Սամվել Կարապետյանը մեծ կապիտալ ներդրումներ ունի եվրոպական 4-5 երկրներում, որոնք համեմատելի են անգամ այն ներդրումներին, ինչը կա օրինակ Ռուսաստանի Դաշնությունում, մյուս տարածաշրջաններում։ Շատ ներդրումներ, շատ պրոյեկտներ մենք ունենք։ Պրոյեկտներից մեկում այդ տան հետ կապված, դա տուն է, որտեղ որ մենք ներկա ենք եղել ենք, տան հետ կապված այդ պրոցեսները ինչ որ գնում է, հնարավոր է երկու երկրների միջև, այդ երկու երկրների միջև պրոցեսների շրջանակներում է գնում։ Բայց մեր կապիտալը, դա մեր կապիտալն է։ Ի դեպ, ուզում եմ դուք ուշադրություն դարձնեք։ Սամվել Կարապետյանը Ռուսաստանում դարձել է ֆինանսապես հաջողակ մարդ, չունենալով որևէ հումքային ընկերության մեջ փայլ։ Այդ երկրում անշարժ գույքի մեջ ներդրում կատարելով, Արաբական Միացյալ Էմիրություններում անշարժ գույքի մեջ ներդրում կատարելով, Հունաստանի Հանրապետությունում անշարժ գույքի մեջ ներդրում կատարելով։ Ինչ է անշարժ գույքը։ Անշարժ գույքը դա քրտնաջան աշխատանք է։ Չի կարելի բոլորին, այդ դուք պատկերացնում եք Սամվել Կարապետյանը միակն է, ով չի ընկել, ամենակչերից մեկն է, ով չի ընկել արևմտյան պատժամիջոցների մեջ, այս պատերազմների սկսելուց հետո։ Ինչու։ Ձեզ չի հետաքրքրում ինչու։ Որովհետև նրա աշխատած ամեն լուման աշխատած է եւ ամենա հիասթափեցնող այս process-ի մեջ Հայաստանի ձևաչափով, որ երբ որ նրա վերաբերմունքը ներդրումային մենք տեսնում ենք Հայաստանի հանդեպ միշտ ու հայկական իշխանություններից մենք տեսնում ենք մի տեսակ, գիտեք ինչ, խանդ, վախ, չի կարելի վախենալ սեփական երկրի զավակներից։ Ձեր կառավարությունն էլ ոնց որ տենց ինչ-որ թեմաներ բոլորի վրա բան է անում։ Երկու երկրների հարաբերությունների հետ կապված process-ները, բայց Սամվել Կարապետյանը քչերից մեկն է, սա բոլորը կարող են ռուսական ու ընդհանրապես տարածաշրջանային դաշտում, որ չի ընկել որևէ սահմանափակումների հետագ, որովհետև իր աշխատած ամեն գումար, ամեն լումա աշխատած է։